Այո, որևէ շարժում պիտի շահագրգիռ լինի, որ իր օրակարգը արտաքին մեր գործընկերների համար ընկալելի լինի։ Այո, ընդունելի։ Ընկալելի ընդամենը։ Եվ իհարկե, եթե դու որպես հասարակություն քո սուբյեկտությունը հարգում ես, քո ինքնիշխան որոշումներ կայացնելու իրավունքը հարգում ես, արտաքին դերակատարները այս կամ այն չափով հաշվի են նստում դրա հետ։ Դաբրոների համակարգը երբեք չի աշխատում, այդ իշխանության մերկապարանոց սպիտակավորումներն էլ, մենք ռուսական գործակալներ ենք եւ այլն եւ այլն եւ այլն, դարձյալ են նույն շարքից, որևէ փաստ, որևէ ռացիոնալ մոտիվ նրանց ասածների մեջ գոյություն չունի։ Մաքուր մանիպուլյացիա է, թող որևէ երեք նմանություն գտնեն ռուսական քաղաքականության, օրինակ իմ ելույթների կամ Սրբազանի ելույթների մեջ։ Փոխարենս երեք տարբերություն ու շատ վաղուց չեմ կարողանում գտնել Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի ելույթների միջև։ Այսինքն, իրենց մեղադրանքները մեզ ռուսամետ գործակալ, ռուսական գործակալ ներկայացնելու ձգտումները զրոյական ապացուցողական բազա ունեն։ Բայց եթե ես ռուսական գործակալ եմ, իհարկե հնարովի, ապա ես շատ ավելի փաստական ապացուցողական մեծ հիմքով կարող եմ պնդել, որ ես մարդիկ թուրքական գործակալ եմ։ Որ հասարակությունը ինքը ուշադիր լինի յուրաքանչյուրիս խոսքին եւ գուցե գործակալներ փնտրի միայն արքունիքում Նիկոլ Փաշինյանի, ու այն էլ մեծ թվով։